Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման երեխեքը, մի խոսքով, գնացինք առաջ. Ես երեխեն ասում է, այսօր պապայիս ծնունդն է, մաման է որոշելը փոխտա, վաղն է գնալու ենք մամային կոշիկ առնելու. Ասում է, ես նկատել եմ, եթե մաման ծիծաղում է պապայի հումորների վրա, ուրեմն տունը հյուրեր կան. Ասում է, այդ խիա, երբ մաման ամանը կցում ջարդում, չարն է խափանվում, երբ որ ես եմ կցում ջարդում, ես եմ խափանվում. Մամային գնացի ասցի մամ, ինչով օգնեմ, ասեց, ոչ մի բանով, բալես։ 5 րոպե հետո եկավ, ասեց, այդ ընդ սաղորը փալլասի նման փռվի այդ դիվանին, ոչ մի բանով մի օգնի ինձ։ Սմա, իմ բոթազները 3 շաբաթ հետո ու պապայի բոթազները 10 տարի հետո։ Համակարգիչը մամաների լեզվով, Անգլիայում, computer, Ռուսաստանում, computer, Հայաստանում, etantere. Անգլերենով, young, ռուսերեն, молодой, հայերեն, եկա էշ. Հերը դիվանու վրա պարկած ալում երեխեն գալի, ասում է, պապա, տղամարդը, ով է? Ասում է, դե տղես, ասում է, կի, ուժեղ մարդ, ասում է, որ պաշտպանում է իր ընտանիքը, հոգատանում ընտանիքի մասին, աշխատում է, փողաբերում տուն, ասում է, ես ուզում եմ դառնամ տղամարդ, ինչպես մաման. Ասում է, աղջիկ տղա երեխեքի իրար հետ խոսում են, մեկ էլ էս աղջիկ երեխեն ասում է, իմ պապին ասել է, որ ես մեծանա, իմ համար հարսի շորը առնելու, ավտոյի առնելու, չգիտեմ ես անելու, են անելու, ես տղեն էլ մտածում, բան չգիտի գլուխ կովալու, չգիտի ինչ անի, ասում է, համ էլ դու չես կարա պատի վրա չիշիկ անես. Ասում է, մենակ մաման կարա լացող երեխուն ծեծի, որ էլ չլացի. Մաման բերես մի կտոր տորտ դրես դեմս, ասես դեկեր, ֆռացի ասցի մամա, բայց ես կարող է երկու կտոր եմ ուզում ուտեմ, ու ֆռաց ասես դե դանակով կտրի երկու կտոր առաքեր. Ես երեխեն հորը հարցնում, ասմա պապ, որ դու ու մաման հանդիպեցիք ինչ օր էր, ասմա է, անհաջող օր էր տղես. Մարգոն հարցնում, ասմա երեխաներ, ով կարա գլատախտակ ինգրի ամենամեծ թիվը. Վարդանիկը ձեռը բարձնում, ասում է, ես կարեմ գրել, ասում է, տղաջան, որ դու ապուշ չես, ամենամեծ թիվ գոյություն չունի, այդ թիվ ասում է, գոյություն չունի, մի հատ 0 ես ավելացնում էլի ա մեծանում, մի հատ 0 ես ավելացնում էլի ա մեծանում, ես կարեմ գրեմ, ընկեր Մարգու, ասում է, դե արի գրի, գալիս է գրատախտակին տարերով գրում է ամենամեծ թիվը. Մջան, այսօր դաս չի լինելու, առյուծները դասը դու ինկերել են. Երեխեքին ասում է, գնացեք շուտ պապային քնից անեք, որ այսա պետք գնա գործի, ու այս տեսարանին ականատես լինում. Ու անկախ ամեն ինչից պերերիվի ժամը. Ես թորը պապուն ասում է, պապի, ինչ է, որ միտեղ գնում եմ, բոլոր ինձ ասում են, հլը պասպորտը ցույց տուր, բայց քեզ ոչ մեկ չի ասում, ասում է, թոր ջան, որտև իմ արդեն մահվան վկայական է. Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը.